Հայտնի է, որ երգչուհի Սոնա Ռուբենյանը հղի է։ Երեկ նա մասնակցել է Արթուր Գրիգորիչին նվիրված համերգին, որտեղ ակնհայտ երևացել է նրա կազմվածքի փոփոխությունը։ Թեև Սոնան այս թեմայով բացարձակ չի խոսում և ամեն կերպ փորձում է թաքցնել հղիությունը, այնուամենայնիվ հավաստի աղբյուրները պնդում են, որ երգչուհին գտնվում է հղիության 6-րդ ամսում։ Երեխայի սեռի հետ կապված ևս ասեկոսներ կան այն մասին, որ Սոնան տղա է ունենալու, սակայն այս թեման ևս փակ է Սոնայի համար։ Նշենք, որ Սոնան ամուսնացել է նախորդ տարվա նոյեմբերին, նրա շքեղ հարսանիքը օրեր շարունակ քննարկվում էր համացանցում։ Հարսանեկախնջույքի Սոնան նաև երգել է Գարիկ Պապոյանի հետ ուրախացնելով հյուրերին։ Երեկոյին ներկային հայկական շոու բիզնեսի գրեթե բոլոր ներկայացուցիչները։ Երգչուհին նաև զարմացրել էր իր յուրօրինակ ու օրիգինալ հարսի պարով։ Քննադատության էր արժանացել Սոնայի հարսանեկան զգեստը, որը օրեր շարունակ քննարկվում էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։